Ես կուզեմ օրմը վերադառնալ Հայաստան, կարծեմ ես սիրեցի շատ քոհեմ հոս, սիրեցի եւ հոս շատ լավ գսկամ, տունս է Հայաստանը։ Աշխարհի տարբեր երկրներից ժամանած հայ երիտասարդները մայրաթոռում մասնակցում են հայագիտական եւ կրոնագիտական դասընթացների։ 3 շաբաթ տևող ծրագրի հիմնական նպատակն է խորացնել հայոց լեզվի, պատմության եւ եկեղեցու պատմության գիտելիքները, ամրապնդել ազգային ինքնագիտակցությունը, նպաստել մայր եկեղեցու եւ հայրենիքի հետ նրանց հոգեվոր կապի սերտացմանը։ Ամենայն հայոց կաթողիկոսի օրհնությամբ դասընթացները կազմակերպվում են երկրորդ տարին անընդմեջ։ Սկզբնական շրջանում Սփյուռքի թեմերում ծառայող հոգևորականների զավակներն էին մասնակցում, հատկապես արտերկրում ծնված ու մեծացած երիտասարդները, որոնք հայոց լեզվին տիրապետում էին խիստ սահմանափակ։ Հիմա երկրորդ տարին արդեն ծրագրի շեշտադրումն ու կարևորությունը դնում ենք, որ մեր Սփյուռքում ապրող երիտասարդները այստեղ գան, հայերեն սովորեն, վանքում ապրեն, միաբանության հետ ճպվեն, լավ գաղափարներով սերմանվեն, վերադառնան իրենց թեմերը եւ այնտեղ պարարտ պտղատու ծառեր դառնան մեր եկեղեցու համար, որ իրենք էլ քարոզիչներ լինեն որոշ չափով, իրենք մյուս երիտասարդներին համախմբեն, խոսեն մայրաթոռի մասին, պատմեն մայրաթոռի մասին եւ բնականաբար նաեւ իրենց անձնական լեզվական գիտելիքների, պատմության մասին գիտելիքների բարելավումը մեր առանցքային նպատակներից մեկն է, որովհետև ամեն դեպքում մեր երիտասարդներն են եւ վեհապար հայրապետը շատ կարեւորում է լեզվի, հայերենի, հայոց պատմության բոլոր գիտելիքները, որպեսզի մեր հասարակության մեջ, հատկապես երիտասարդության մեջ բավականին լավ մակարդակի լինի։ Այս ընթացքում երիտասարդները հանդիպել են Գարեգին երկրորդ ամենայն հայոց կաթողիկոսի հետ, ստացել հայրապետի օրհնությունն ու պատգամը, ձեռք բերած գիտելիքն ու փորձառությունը ծառայեցնել իրենց համայնքների զարգացմանը, հայապահպանությանը եւ եկեղեցու շուրջ երիտասարդների համախմբմանը։ Դասընթացների մասնակիցները 18-ից 25 տարեկան են, եկել են Ռուսաստանից, Ավստրիայից, Շվեյցարիայից, Ուկրաինայից, Բելարուսից եւ Սփյուռքի այլ համայնքներից։ Նրանցից շատերը հնարավորություն չեն ունեցել հաճախել հայկական դպրոցներ։ Հայերեն հեշտ հաղորդակցվելու համար կազմակերպվում են լեզվական խաղեր ու խմբային վարժություններ։ Դասախոսները հայկական բարեգործական ընդհանուր միության վիրտուալ համալսարանից են։ Սովորողները խմբերի են բաժանվում, ովքեր հայերեն վատ գիտեն, սկսում են տառերից, ովքեր տառերը գիտեն, աշխատում են նախադասությունների հետ։ Լեզվին ավելի լավ տիրապետողները գրքեր են կարդում։ Արդեն հասցրել են ընթերցել Լիլիթ Լեգենդը, Շիրվանզադեի ստեղծագործությունները։ Մասնակիցների հարցերին պատրաստի պատասխաններ չեմ տալիս, թողնում եմ քննարկեն, իրենք գտնեն պատասխանը։ Հայոց լեզվի դասախոս Մարիամ Հարությունյանն է պատմում։ Վերջերս էլ անհանգիստ բառի հոմանիշն էին փնտրում։ Հայոց պատմության դասի շրջանակում մասնակիցներն այցելում են հայոց ցեղասպանության, Հայաստանի պատմության թանգարաններ, լինում մայրաթոռի բոլոր թանգարաններում։ Շաբաթական 3 դասը բավարար չէ պատմություն սերտելու համար, բայց բավարար է հետաքրքրություն առաջացնելու, ինքնաճանաչմանը նպաստելու եւ քննարկումներ նախաձեռնելու համար։ Ես Հայաստանում իրենց աշխարհագրորեն տարբեր տեղերից լինելը այդքան շատ չեմ զգում։ Երևի էջմիածնի այս մոգական հրաշք երևի թե վիճակից ելնելով է, որ երեխաները կարծես իրոք համախմբված են մի գաղափարի շուրջ։ Ես կուզենամ, որ իրենք մի բան ունենան իրանց մտքում վերադառնալ Հայաստան, բայց ոչ որպես զբոսաշրջիկ, վերադառնալ Հայաստան, հասկանալով էջմիածնի հետ իրենց ունեցած կապի կարևորությունը եւ որ իրենք արդեն իսկ բոլորը պատասխանատու են ինչ-որ առումով Հայաստանի ներկայի եւ ապագայի համար։ Սիրել Հայաստանը այնպես ինչպես որ պետք է սիրել ոչ բառերով, այլ արարքներով եւ ուղղակի հասկանալ իրենց ամեն մեկի կարևորությունը Հայաստանում։ Ծրագիրը համակարգում է Մայրաթոռ Սուրբ Էջմիածնի Գարեգին առաջին կրթական կենտրոնի եկեղեցականաց եւ երիտասարդաց վերապատրաստման ծրագրի փոխտնօրեն Շնորհ Կաբեղա Սարգսյանը։ Ես իբրև ծրագրի պատասխանատու փորձում եմ իրենց ազատ ժամերին իրենց հետ անցկացնել, հատկապես երեկոյան ժամերին, վոլեյբոլ ենք խաղում, տարբեր խաղեր ենք խաղում գնդակով, գործնագործ եւ այլն։ Եվ պետք է նշեմ, որ մեր երիտասարդները
մեր նոր սերունդը դրական եւ լավ առումով տարբեր է ավելի ավագ սերնդից, ավելի համարձակ են, ավելի խելացի են, գիտեն ինչ են ուզում կյանքից եւ նաեւ շատ հոգեվոր են։ Հայագիտական դասընթացների իրականացման եւ սովորողների կեցության բոլոր հարցերը հոգում է Մայրաթոր Սուրբ Էջմիածինը։ Կազմակերպական աշխատանքներին միացել են նաեւ Ղազարավանի միանձնուհիները։ Ես քույր Տաթևիկն եմ, այստեղ կանչվել եմ ծառայության որպես վերակացու եւ ծրագրի օգնական։ Իմ կարծիքով շատ լավ փորձառություն է Մայրաթորում լինելու, այս հոգեվոր ասպարեզում դաշտում ներկա գտնվելու, լինելով Էջմիածնում, իրենց բնորանում, իրանք շատ մեծ տպավորությամբ կվերադառնան Սփյուռք եւ այնտեղ էլ կսփռեն այս հոգեվոր փորձառությունը, որը ստացան այստեղ։ Ծրագիրը չի սահմանափակվում միայն լսարանային կրթությամբ, երիտասարդներն ապրում են Մայրաթոր Սուրբ Էջմիածնի տարածքում, ամեն օր մասնակցում են ժամերգությունների, կիրակնօրյա պատարագների, հանդիպումներ ունենում հոգեվորականների հետ, հասցնում են նաև ուխտագնացությունների մեկնել տարբեր սրբավայրեր։ Ամեն անգամ ինչ-որ մի հոգևոր զրույց, ինչ-որ մի հանդիպում հայր սուրբերի հետ, ինչ-որ տեղ որ մեզի տանում են, այդ մեր էմոցիաները, որ մենք ապրում ենք, անգին է, որովհետև ասենց ասեմ, այն տեղերը, որ մեզ տանում են, ես առաջին անգամն եմ լինում, մանավանդ այդ մեր հին եկեղեցիները, շատ սիրուն է, շատ հուզիչ է, Արարատն էլ նայում ենք, լացում ենք, չենք ուզում հետ գնալ, մեզի թողնեն հենց տեղ կմնանք ու չենք գնա։ Վաղարշապատի հայրդ հաստանը երիտասարդները հնարավորություն ունեն հաճախելու իրենց հետաքրքրող որևէ խմբակ, ժողովրդական պար, մանրանկարչություն, կարպետագործություն։ Այս պահին նկարում եմ ավետման նկարը, կմնա արդեն լաքապատել ու կստացվի ամբողջական նկարը։ Սկզբում վարժվեցինք այսպիսի հասարակ պատկերի շնորհիվ, հիմա էլ ավելի այսպես այն գործն եմ անում, որը ինձ հետ կտանեմ որպես հիշատակ։ Լիլիան ծրագրի մասնակիցներից միակն է, որ հաճախում է ասեղնագործության խմբակ։ Բոլորը պնդում էին, որ պատին փակցված պատկերը ներկով է արված։ Ինքը վստահ էր, որ թելված է եւ որոշեց հմտանալ ասեղնագործության արվեստում։ Յուրաքանչյուր եկեղեցու եւ յուրաքանչյուր հաստատության ապագան դա երիտասարդներն են։ Ինչքան որ մենք երիտասարդներին ներգրավենք մեր եկեղեցու կյանքում, այնքան մեր եկեղեցին կյանքով կլցվի, որտեղ երիտասարդությունը իրենից ենթադրում է կյանք։ Հայագիտական եւ կրոնագիտական դասընթացն ավարտող 30 մասնակցի հանձնվեցին հավաստագրեր։ Ծրագրի երկրորդ փուլը կմեկնարկի օգոստոսի 3-ին։ Նարեշ Ավինյան, Վրամ Խանամիրյան, Եկեղեցական կյանք։